Դու ինձ այսօրին հասցրեցիր, դու! Ու մենակ ես եմ դուժողը, հա? Դու ես ինձ այսօրին հասցրել, ուրիշ ոչ մեկ. Հենց դու. Ու մինչև հիմա ես տանում եմ քո արածների հետևանքները. Մինչև հիմա. Ռուսան, լսի, կուսես ես կկանգնեմ բոլորին, կասեմ, որ ես եմ ես ամեն ինչի հեղինակը, ես վախենում եմ արդեն քո ես վիճակի համար, ես չեմ ուզում քեզ ես վիճակում տեսնեմ, կասենք բոլորին, որ ես եմ արել, ու քեզ ոչ մի բան չի կպնի, կամ էլ մի բան կհորինենք, կասենք, որ բժիշկն ա շփոթվել, պատասխանը սխալ ա ասել, ես քեզ չեմ թողնի ես վիճակում, բալես ես ինչ վիճակում ես դու, ես քեզ մենակ չեմ թողնի, Ռուսան ջան. Չէ, ուսում ես երեխաս առանց հայր մեծանա? Ռուսան, խնդրում եմ, քեզ հիմա սենց մի պահի բալես, խնդրում եմ. Ես հիմա այնքան լավ եմ իմ դերը խաղում, հա, որ ներշնչանքից մեկ-մեկ սիրտս խառնում ա, գլուխս պտտվում ա, հա, ինձ թվում ա, որ ես հղի եմ, հետո հիշում եմ, որ ես ամեն ինչը սուտ էր ու մեր կազմակերպած խաղն էր ու ինձ սովորական ստախոս եմ զգում, ով ամեն ինչի պատրաստ էր հանուն իր չստացված երջանկության. Ռուսան, լսի բալես, ես կկանգնեմ բոլորին կասեմ, որ ես եմ արել, ես կկանգնեմ կասեմ բոլորին, որ ես եմ մեղավոր, մենակ դու ես վիճակից դուրս արի, խնդրում եմ իմ բալախ, ծնկի եմ գարիս քո առաջ, խնդրում եմ, դուրս արի ես վիճակից իմ բալախ. Մամ ջան, այ մամ, չես թողի, չէ, չես թողի, չէ, որ ինձ դեղացնեն, չես թողնի, չէ, չթողնես կյանքը ինձ դեղացնի, չէ, չթողնես, Սետ ինչն ես ուզում փոխես, նենց ուրիշ ես խոսում։ Ամեն ինչը, Սոնա։ Ամեն ինչը դեռ կոնկրետ բան չի նշանակում։ Սոն, երբ որ զգում ես, որ կյանքումդ կատարվող իրադարձությունները քեզ սխալ տեղ են տանում, երբ որ զգում ես, որ կյանքումդ կատարվածը քո համար քիչ է կամ չափից շատ, այդ դեպքում պետքա փոխես կյանքիդ ուղղությունը։ Ուղղակի ես հիմա չեմ կարող մանրամասնել։ Հուսով եմ նոր բան չի եղել։ Thank you.
ջարդեցիր։ Ախ, վերջապես, Արեք, վերջապես։ Սիրտս արդեն կանգնում էր։ Ինչ էր սիրտդ կանգնում, մամջան, դու չգիտեիր, որ ես ոչ մի բանի հետ կապ չունեմ։ Գիտեի, ես քեզ լավ ճանաչում եմ, գիտեմ, որ դու անմեղ ես, բայց մարդիկ կան, որոնք ուզում էին քեզ ընդեղ թողնային։ Դե հո իրանց ուզելով չի, մամջան։ Դե ինչ իմանամ, մարդիկ ինչ չարության են պատրաստ։ Այ վերջապես։ Ահ, պաստորեն, դու նույն քո վախերի մեջ ես եղել։ Չեմ էլ ուզում պատկերացնեմ պանիկայի աստիճանը։ Հորս կյանքը կերել ես, չէ՞։ Հա, կերել եմ։ Դրա համար էլ պատացել եմ։ Մամջան, հիմա տես, արդեն ամեն ինչ լավ է, ամեն ինչ անցել է։ Դու ավելի լավ ասա, որ նա պապայի պալատը։ Արեք։ Ջանա։ Կարոտել էի քեզ։ Ես էլ քեզ։ Արի, գնանք, քո համար անակնկալ ունեմ։ Արի։ Անսպասելի էր, բայց լավ էր, ոնց ես աղբերես։ Լավ, կարևոր է եկել ես։ Մի տեսակ ես, թե ինձ աթվում։ Չէ, նորմալ եմ։ Մի հատ ես մտնեմ պապայի մոտ, դուրս գամ խոսենք, հա։ Լավ, աղբերես։ Ոնց որ լացել ես։ Չէ, նորմալ է։ Չի զգացվում։ Ռուզանից տեղեկություն կա։ Կարող է երեխունը բան եղել։ Ներս մի գնա, Գագո։ Թող հանգստանա, թող լաց լինի հանգստանա։ Այսինքն, չի մանամ ինչի ալացում, ինչ ա եղել։ Դու շատ լավ գիտես, թե Ռուզանը ինչի ալաց լինում։ Թող մենակ մնա հանգստանա։ Չէ, հաստատ դու մի բան գիտես, բայց չես ասում։ Էն ինչ, որ ես գիտեմ, դու էլ գիտես։ Գագո, Ռուզանը մեր օգնության կարիքն ունի։ Ես քեզ ամեն օր դրա մասին ասում եմ, դու լուրջ չես վերաբերվում։ Դու չես պատկերացնի, չես պատկերացնի այսօր ինչ վիճակում ա եղել։ Ես իմ երեխու առաջ ինձ մեղավոր եմ զգում։ Ձեզ բոլորի թվում ա, որ ես զգացմունքներ չունեմ, որ իմ սիրտը քարից ա, բոլորդ հանգիստ մեղադրում եք ինձ, բայց հիմա սիրտս քամես, մի կաթիլ արյուն չի գա։ Ես չեմ ուզում էլ ապրեմ։ Այդ լավ է, որ մեղքի զգացում կա։ Հույս ա տալիս, որ նորից խաղերդ չես խաղա մեր գլխին։ Հասկանում ես, որ բոլոր քայլերդ մեր երեխու վրայի ազդում։ Թող հանգստանա հիմա երեխեն։ Ես հետո իրա հետ կխոսեմ։ Ինքը քեզանից ավելի ա քաշվում, ես կխոսեմ հետը։ Սատիկ, հերն եմ, օտար մարդ չեմ։ Հա, Գագ ջան, դու հերն ես, դու օտար մարդ չես, բայց հասկանում ես, Ռուզանը իրան մեղավոր ազգում, քո առաջ, մտածում ա, որ իր վիճակը քեզ պատիվ չի բերում։ Գլխի մեջ ինչ մտքեր ասես գնում գալիս են։ Ես արդեն խելագարվում եմ իրա այս վիճակը տեսնելով, Գագ։ Ինքը այսօր ավելի վատ էր, քան երեկ, քան առաջի օրը։ Պետք ա օգնենք մեր երեխուն, Գագո, շատ վատ վիճակում ա, խելագարվում եմ, արդեն չեմ կարողանում։
Աստի։ Ո՞նց ես, պապճան։ Արդեն լավ եմ, տղես։ Քեզ որ տեսած նույնիսկ կարող եմ վազել։ Ուզում ես ելնեմ վազել։ Հենց հիմա ելնեմ վազել։ Ցավը տանեմ, չէ, պապճան։ Բալես, ես քո ցավը տանեմ, դու իմ ցավը տանելու փոխարեն լավ կլինի աշխատես բնավորությանդ վրա։ Թե չէ մի օր շուտ քո ձեռով գերեզման եմ գնալու։ Է, պապ։ Հիմա ասում ես, որ պամա չեմ, չէ՞։ Չէ։ Ասում եմ, որ բնավորությանդ վրա աշխատես, մի քիչ համբերատար լինես, մի քիչ հասկացող լինես, մի քիչ հանդուրժող լինես, էտա ասելիքս։ Ինչ անեմ, պապ, գլուխս կախում եմ ու ամաչ։ Լավ, էտ ամեն ինչը մի կողմ, հումորը հումոր, հիմա անցնենք մեր գործերին, ինչ ասեցին, ոնց եղավ։ Դե, էտ դիակի փաստը հերքվեց։ Հա, էտ գիտեմ։ Դե, ինձ էլ բան չէր մնում անել, ու Ռուբոն էլ ասեց, որ խոսացել է քննիչի հետ, ու ասել է, որ Սեմի հետ մի քանի օր առաջ խոսել է, ու ինձ արդեն բաց թողեցին։ Չհասկացա, Ռուբոն էստեղ էր, բա ինձ նման բան չասեց։ Չգիտեմ, պապ, բայց ինձ թվում է, ինչ-որ մի բան ինչի։ Լսի, տղա ջան, կարող է Ռուբոն դա ասել է պարզապես քեզ օգնելու համար։ Չգիտեմ, բայց քանիս տղա մի հատ ուզում եմ հետ երկու բար խոսեմ։ Հա, բայց ասեմ իմանաս, Ռուբենը լավ տղա է, իսկական ընկեր, ապրի ինքը։ Գիտեմ, պապ ջան, գիտեմ, միշտ իմ կողքին է Ռուբոն։ Մի հատ հետը խոսեմ ու գամ, հա։ Հա, բայց բանա, մի հատ ձեր ետել իմացի ինձ եպ ես տեղից դուրս գրելու, այդ բալա մեր ապարկել եմ ստեղ։ Լավ, պապ ջան։ Հա։ Հուս, հիմա ինձ լսի, ես էլ չեմ կարող տեսնել, թե դու ոնց ես լաց լինում։ Ուշադիր ինձ լսի, ես որոշել եմ, ես ես ամեն ինչի վերջը կտամ, ես հարցին լուծում կտամ, ու դու կազատվես ամեն ինչից, ոնց որ դու ես ասում, դուրս կգաս ես խաղի միջից, Բալես։ Չէ, դու նման բան չես անի։ Ռուզան, լսի, քո վիճակը ինձ շատ անհանգստացնում։ Բալես, ես չեմ ուզում ինչ-որ մեկի պատճառով իմ երեխուն կորցնեմ, ես հասկանում եմ, որ սխալ եմ, ես սխալ եմ գործել, ես կշտկեմ իմ սխալը, մենակ քեզ ես սարսափելի վիճակում չտեսնեմ, Ռուզան։ Մամա, այսօր Սեդային ու Արեգին եմ տեսեմ միասին, պատկերացնում ես, եկել էին Արեգենց տուն, Սեդան եկել էր տուն, այդ պահին գիտես ինչ էի զգում, ատելություն։ Եթե թողնեին կսպանեի Սեդային, նայում էր աչքերիս մեջ ու խափում էր, ասում էր պատահական ենք հանդիպել, փորձում էր իրավիճակը շտկել, հասկանում ես։ Հա, ինձ համար այդ նորություն չի, Ռուզան ջան։ Մամ, գիտես, մեկ-մեկ ինձ թվում է, որ ցավը բուժելու հատկություն ունի, հա, սթափացնում է մարդկանց ցավը, դրա համար մենք պետք է միշտ Սեդային ստապ պահենք, որ երբեք չմոռանա իր ցավը։ Ես հիմա հղի եմ, հա, Արեգից հղի եմ, ես Արեգի կինն եմ, ու պետք է իմ երեխան ընդունվի, ոչ թե այդ ապօրինածինը։ Ռուզան, բայց դու… Չասես, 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 ես հղի եմ, ես հավատում եմ դրան, թող ես հավատամ, հավատամ, որ ես իրականությունը չընկալեմ, թող, թող, Ռուզան, լսի, լսի ինչ եմ ասում, եթե դու կորցնես իրականությունը, դու ինչպես ես քո քայլերի հաջորդականությունը հիշելու, ոնց ես իրականացնելու քո քայլերը, կասես իմանամ։ Թող ես ամեն ինչ կորցնեմ, ես ամեն ինչ այն ինչ, որ ես տեսել եմ, դրանից հետո ես պիտի գնամ իմ վրեժի ճանապարով։ Չէ, ես չեմ ուզում, որ դու քո մոլուցքի գերին դառնաս, չէ, ինձ պետք չի այդ, Ռուզան, պետք չի։ Թող ինչ լինում է, ինձ է լինում,
Քեզ ինչ կա, թող ես տանջվեմ։ Դու ծրագրեր կմտածես, ինձ կասես, ես էլ պատրաստ կլինեմ միշտ։ Չէ, Ռուսան, չէ։ Եթե դու ինձ մենակ թողնես, ես քեզ երբեք չեմ ների, երբեք, մամա! Գնա։ Արեք, չես պատկերացնում ոնց ուրախացա, որ քեզ բաց են թողել։ Ապրես, Ռուբ, ես գիտեմ դու ինչ ես արել։ Ես ինձ այնքան վատ եմ զգում, ես չեմ հասկանում ինչի ա Լիզան։ Ախպերս, նորմալ ա, ոչ մի անհանգստանալու բան չկա, ու ես էլ ոչ մեկի դեմ բան չունեմ, հատկապես քո։ Հասկանալու բան պետք ա լինի, որ դու ինձ հասկանաս, Լիզան չպետք ա տենց բան աներ, ես իրա փոխարեն ներողություն եմ խնդրում։ Ռուբ, չես լսում ինչ եմ ասում։ Ասում ամեն ինչ նորմալ ա, ես ամեն ինչ հասկանում եմ, հիմա մարդը անհանգստացել ա։ Այ, ես էլ եմ անհանգստանում, բայց չեմ գնում, չեմ ոստիկանություն ցուցմունք տալիս։ Լավ, արի թեման փոխենք, փակ այդ թեման։ Հիմա ուզում հասկանամ, այն ինչ որ ասել ես քննիչին ճիշտ ա, թե ես ինչ մտածում եմ, էդ ա ճիշտ։ Ես գիտեի, Ռուբո, այդ ինչ ես տենց բան արել, հմ? Ինչ անեի, թողնայի մի քանի օր էլ մնայիր անիմաս տեղը։ Աղբերս, դու քեզ ես վտանգել, հասկանում ես? Վտանգելու բան չկա, ես վստահ եմ, որ աղբորս հետ ամեն ինչ կարգին է։ Որտեղից ես վստահ, ինչ-որ բան գիտես? Սեմը զանգել ա Լիզային, խոսել են։ Ինչ? Բալես, ես ջուրը խմի հանգստացի, խմի։ Ինչ ես բերես ջուրը, մտածում ես հիվանդ եմ, գնա, գնա, ես քեզ ասում եմ, գնա։ Հղի եմ, արեքից հղի եմ։ Ինչ ա ասել, ուր ա հիմա։ Չգիտեմ, վիճեցինք իրալ էդ չասեց, այդ կարևոր նենա, որ արդեն լուր ունենք։ Աղբեր, լավ, ես չեմ հասկանում, ինչի ա իրան տենց պահում։ Չգիտեմ, մինչև ես ինձ թվում էր պատճառը ձեր վեճն ա, բայց ինչքան խորանում եմ, հասկանում եմ, որ ստեղ մի բան անհայտ ա։ Դու էլ ես Սեդայի մասով մտածում։ Արեք, ոչ մեկիս համար գաղտնիք չի, որ Սեդան ու Սեմը հանդիպել ու խոսել են։ Ես հասկանում եմ, որ ես ամեն ինչը քեզ դուր չի գալիս, որ լսես, բայց իրականությունը այդ ա, իրանք իրար հետ ինչ-որ անձնական հարցի շուրջ են խոսել, փաստա, որ չենք կարա փոխենք։ Ցավն էլ հենց էդ ա, որ էդ իրականությանը Սեդան ահավոր մեծ տեղ ա տալիս։ Բա ինչ անի, նորմալ ա։ Աղբերս, նորմալ չի, դրա ինչն ա նորմալ։ Նորմալ չի, Ռուբ, որ միջև հիմա Սեդան անհանգստանում ու մտածում ա Սեմի մասին։ Արեք ջան, հետաքրքիր մարդ ես, էդ մարդիկ իրար հետ ապրել են, ոնց կարա չանհանգստանում։ Հա, ապրել են, ընդամենը ապրել են, Ռուբ, ավել ոչ մի բան, հիմա ինչ ես նենց բաներ ասում, որ ինձ հունից հանի։ Սեմը հիմա չկա, բոլորիցս հեռու ա, ու դրա մեջ բոլորս ենք մեղավոր, կապ չունի մեկը շատ, մեկը քիչ, բոլորս մեղավոր ենք։ Աղբերս, էդ ամեն ինչը անհնար ա հասկանալ, ու թող քեզ հանկարծ չթվա, որ ես չեմ ուզում Սեմը հայտնվի, չէ, Ռուբ ջան, ուզում եմ ինչքան հնարավոր ա շուտ հայտնվի Սեմը, չեմ ուզում քեզ ուրիշ բաներ թվա,
Ուղղակի երբ որ խոսքը վերաբերվում է Սեդային, այդ արդեն ուրիշ է։ Ես ուզում եմ, որ դու հասկանաս այդ պահվածքը։ Այդ անհնար է հասկանալ, Ռուփ։ Ես ուր ես գնում ան։ Գնամ խանութ կամ։ Այդ ինչ ես իջել ներքևին, զանգեր, ես կբերեի, ինչ ա պետք։ Չէ, նորմալ է։ Տեսա, որ խոսում եք, չուզեցի խանգարեմ։ Գնամ, արագ կամ։ Ռուփ, գիտես, ուզում եի մի երկու բառ խոսայինք քո ու Աննայի մասով։ Դու ինձ բան չունես ասելու։ Ինչից վերցրեիր, որ ինչ-որ բան պիտի ասեմ։ Հայացքից հետ։ Ես ուզում եմ քո ու Աննայի թեմայով խոսանք։ Արեք, խոսալու բան չկա։ Այսինքն։ Արեք, դե պենա ինչ-որ տենում ես, ուրիշ ավել բան չկա։ Չէ, հենց էտա ինձ թվում է, որ ինչ-որ բան կա խոսալու, ու բուակի չես խոսում։ Արեք ջան, ինչ ես ուզում։ Տենում ես, չեմ ուզում այդ թեմայով խոսանք, ինչ ես անընդհատ հարցեր տալի։ Ռուբա ջան, բայց իմ համար կարևոր է։ Ես տեսնում եմ, որ ինչ-որ բան կա, որ դու չես ասում։ Իսկ ես ուզում եմ իմանամ, ինչի համար է քսենս շփվում իրար հետ։ Ոչ մի բան էլ չի եղել։ Ուղղակի ժամանակի հարց է, կանցնի։ Չէ։ Ինչքան էլ ասես, չեմ հավատալու։ Մեկը ոնց որ մի բան եղած լինի։ Արեք կլինի, երևակայության գիրկը չընկնես։ Ասում եմ, բան չկա, ժամանակը պետք կանցնի։ Ու այնքան էսենս լինելու, քանի ես վիճակը ինձ խանգարում է, մինչև չքայլեմ։ Դու ինչի ես քեզ մի աչքով նայում։ Այսինքն։ Այսինքն թերագնահատում ես քեզ։ Կարող է ես չգիտեմ դու ինչի ես ընդունակ, ինչ կարաս անես։ Բայց քեզ թերագնահատում ես, Ռուփ։ Դու շատ ուժեղ տղա ես, ասեմ իմացի այդքան, էլի կարող է պետք կա քեզ մի ուժ։ Լեն երեխեքին ոնց են վազում։ Իշում ես փոքր ժամանակ ինչքան էինք վազում։ Միակ պրոբլեմը իրար բռնելն էր։ Իսկ իշում ես, որ մի անգամ վազում էինք, ընկա ոտս վնասեցի, դու էլ ինձ գրկել տանում էիր տուն։ Ես էլ լացում էի, բայց այդ լացը թողել էի, ասում էի Ռուբ ամոթա ինձ մի գրկի։ Այդ ոնց էր լացում, աստված իմ, այդ ինչ լաց էր, ես էլ կողքից ասում եմ, ամոթը չէ, իմ հետ չի ես, ես ով ես։ Կտանես ինձ տուն, հոգնեցի։ Հա, ոնց չեմ տանի, Ռուփ ջան, ապրես որեկար։ Քեզ տանեմ տուն, մի հատ էլ Սեդային պիտի հանդիպեմ։
Արեք։ Հա, ես եմ, Սեդ, աչքիդ չեմ երևում։ Կիսատ մնացած հարցեր կար մեջս, դրա համար եմ եկել։ Սոնան էլ դուռը բացեց գնաց։ Նստի խոսենք։ Ինչ կիսատ մնացած հարցեր։ Ռուզանին տեսա՞ր։ Հա, տեսա։ Բայց այդ ինձ չի հետաքրքրում, Սեդ։ Ու ես թքած ունեմ։ Սենց չի կարելի։ Քեզ նենց ես պահում, ոնց որ քո համար ամեն ինչ միևնույնն է։ Ինձ պահում եմ նենց ոնց պետք է, որովհետև իմ համար մենք ենք կարևոր։ Էլ մենք չկա։ Թե չես ուզում լինի։ Սեդա, գիտես իմ ու քո տարբերությունը որն է։ Որ ես տենց էլ չկարողացա քո նման բոլորին ավելի շատ ուշադրություն դարձնեմ, քան մեզ։ Չկարողացա իմ կյանքում ավելի շատ տեղ տալ ուրիշներին, քան քեզ։ Չի ստացվում քո նման պահել ինձ, դրա համար էլ թքած ունեմ։ Ճիշտն եմ ասում։ Թե էլի Սեմին հիշեցիր։ Սեմին մի խառնի ես պատմությանը։ Նոր ռուբոյին տեսա։ Ասեց, որ Սեմը զանգելա Լիզային։ Լուրջ։ Ինձ որ ահագին ուրախացար։ Դու էլ էր չէ նամակ գրել։ Կարող ա քեզ էլ ա զանգել, ուղղակի չես ուզում ասես։ Չէ, բայց շատ կուզե ինձ էլ զանգած լիներ։ Սեդա, գոնե իմ մոտ քեզ սենց մի պահի։ Գոնե իմ մոտ անհանգստությունդ մի քիչ փորձի զսպել։ Արեք, ես ոչ մի վատ բան չեմ անում։ Ես ընդամենը անհանգստանում եմ մի մարդու համար, ով իմ ձեռքը բռնել է, երբ ինձ դժվար էր։ Ես վատ բան չեմ անում, Արեք։ Այդ անգիր ես արել։ Իսկ իմ հանդեպ ես քո արածը ճիշտ է։ Չես էդ, սխալ է։ Դու ինձ ոնց չես հասկանում։ Ես էլ եմ մարդ։ Ես պատասխանատվության զգացում ունեմ։ Իմ համար չեն կարող միևնույն լինել իմ շրջապատի մարդիկ։ Ու ես իմ մեղքը տեսնում եմ ես ամենում։ Այսինքն քեզ ես մեղադրում Սեմի անհետացման մեջ։ Հա, Արեք, ես իմ մեղքի բաժինն ունեմ։ Ու ես շատ կուզենամ, որ ինքը հայտնվի, որ ես իրան կարողանամ բացատրել այն, ինչ ինքը ուղղակի չի հասկացել։ Իսկ ինձ տենց սրտատրոպ սպասել ես, ուզել ես, որ ես դուրս գամ, թե չես էլ մտածել էդ ուղությամբ։ Դու սխալ քարեր ես դնում նժարին։ Իսկ որն ա քո համար ավելի թանկ։ Աստված տա, որ Սեմը շուտ հայտնվի։ Ու դու էլ հասցնես իրան բացատրես այն, ինչը որ չես հասցրել բացատրել։ Արեք, բան մի ասա, Սեդա, ոչ մի բան մի ասա։ Ես չեմ ուզում, որ դու քեզ մեղավոր զգաս։ Ինձ էլ ասեցիր այն, ինչ մտածում ես, ասեցիր այն, ինչ զգում ես։ Ուղղակի քեզ մի բան եմ խնդրում։ Հասկացի վերջապես, թե ինչ ես ուզում։
Ալի կարի բարձրանանք սենյակ, մի քիչ պարկի։ Էլա հիմա ռոպեն մեկ ասելու ես, թե ինչ անեմ, ոնց անեմ, ուր գնամ, հա։ Բայց չես հիշում բժիշկը ինչ ասեց։ Ինչ ասեց։ Պապ ջան, հիմա քեզ հանգիստ է պետք։ Ես գիտեմ, որ մեր դեպքում այդ շատ դժվար է, բայց պետք է քիչ ջղայնանաս։ Լավ ասեց, քիչ ջղայնանամ։ Եղավ։ Բայց քեզ սուրճ կարելի է։ Ասկսեց, բժիշկը ասելա, որ չի կարելի, հիմա չէ հորին ես։ Չեմ հորինում, ուղակի ուզում եմ իջեմ, մի ռոպե։ Պապ, դե մաման անհանգստանում է քո համար։ Հասկացան կան անհանգստանում, այ բալա, բայց չափ կա չէ այդ անհանգստությանը։ Դե պետք չի, մի խմի, ես կխմամ, բայց ինչ անում եմ, դու դժգոհ ես։ Գոհ եմ, դու խմի։ Դու ստեղ ինչ ես անում։ Վայ Արեգ ջան, կներես էլի, մոռացել էի քեզ տեղյակ պահեի տղես։ Լրջացի միա ցաթիկ, հարց եմ տալիս։ Երկար ժամանակ է Սեդային չեմ տեսել։ Ասացի մի հատ գնամ, տեսնեմ, տեսնեմ ոնց է, ինչ է անում։ Հետո։ Մենակ չասես, որ անհանգստանում ես, թե չէ կարող է զարմանքից ուշքս անցնի։ Պարզից էլ պարզ է ինչի համար ես եկել։ Աղջիկը տեսօրվա դեպքի մասին պատմելա, դու էլ եկել ես պարզես, թե ինչ ա եղել, չէ՞։ Մի հատ քեզ կարգի հրավիրի։ Իսկ դու մնա այն տարածքներում, որտեղ որ պիտի լինես։ Դու ուստեղ անելու ոչ մի բան չունես։ Մնում էր դու ինձ ասեիր, թե ես որտեղ մնամ ու ինչ անեմ։ Լսի, դու այսքան ժամանակ չհասկացար, որ ես Սաթիկը անում ա այն, ինչ որ ուզում ա, ու անելու ա այն, ինչ որ ուզում ա, պարզ ա։ Թևերդ կտրելու ժամանակ նեկել ա Սաթիկը, նենց արա, որ ցավդ մի քիչ մեղմ լինի։ Ես ոնց ես հետս խոսում, տղա։ Հասցրել ես։ Մի կողմանցի ճանապարից ես։ Չէ Սաթիկ, դու ոչ միտեղ չես գնալու։ Դու ստեղ անելու ոչ մի բան չունես։ Ինչ։ Ինչ ես ուզում դու ես աղջկանից, կարաս բացատրես։ Գալուտ իմաստը չեմ հասկանում Սաթիկ, հերիք չես աղջկա կյանքը դու ուտես։ Ինչի քեզ թվում ա, դու իմ երեխուն պիտի դժբախտացնեիր ու հետո երջանիկ վայելեիր քո Սեդային, հա։ Չէ, քեզանից պիտի վախենա։ Լսի, եթե ես տողերը հեգնանքով չասեիր, ես քեզ կծափահարեի, գիտես։ Ուզում ես արի ես քեզ ծափահարեմ, իսկ դու այդ ծափահարությունների տակ ուղակի գնաս տեղից։ Ես ի՞նչ ձև ես խոսում հետս, հարգանք ունեցի։ Սաթիկ, եթե չգիտես, ասեմ, մարդ առաջինը ինքը իրան պիտի հարգի, հետո նոր դիմացինից պահանջ։ Դու շատ ես զղջալու ես քո պահվածքի համար։ Ծիծաղում է նա, ով վերջում է ծիծաղում։ Տղա ջան, այս տողերը անգիր արա ու հաճախ կրկնի մտքումդ։ Էվա, ճանապարհ եմ, քեզ թե կգնաս։ Ես կգնամ։ Չէ Սաթիկա, ես քեզ կտանեմ տուն, որ համոզվեմ, որ ուրիշ տեղ չես գնացել։ Ես ինչքան ես անհանգստանում դու Սեդայի համար։ Բա։ Գիտես ինչ, իրականում ես քեզ չէի ուզում ասել այն, ինչը որ հիմա ասելու եմ, բայց խոսակցությունն ու պահելաձևդ հասցրեց այն կետին, որ չեմ կարող պահել։ Պիտի ասեմ ու դու պիտի իմանաս դրա մասին։ Ասա։